Ինքը մասնակցել է բազմաթիվ պատերազմների, կռիվների,
ինքը անցած տարի դպրոցից բացակայեց, դեպքեր եղել գնաց։ Ինձ նշան, ոչ թե նշանակեց, ես իրան ժամանակավոր փոխարինել եմ պահագի գործը։ Ինք որ Հովանիսյան ասում է պահակ ես էստեղ աշխատել, այտենց բան չկա։ Նա Ղազարյանը։ Նա իմ կեսրարը իրեն համար դուրս եկավ։ Մի քանի ամիս առաջ ինքը հանեց։ Ինչի համար հանեց, ռազմագիտության դասատու էր, ասում էր քո ձեռքերը դողմա, դու չես կարում էստեղ աշխատես։ Ինքը այնքան դրթեց, միջև ինքը գրեց դուրս եկավ։ Թող հերքի այդ հարցը, այդ ասելու բան չի։ Եր Ղազարյան 100 տարվա անցածները չեն բերում ներկա ձեր փահին։ Խնդրեմ։ Տեսեք, տիկինը ինքը տեղյակ չի, որ ինքը այստեղ պահակ է աշխատել։ Ինքը ուսմասվարի քերու հարցն է։ Ճիշտ է ասում, չէ՞ որ դու ես պահակի ասում, ճիշտ է ասում։ Բայց 15 տարի ոչինչ, որ ես աշխատել եմ ծրի։ Ես աշխատել եմ ծրի 15 տարի, իմ ամուսնու անվանակոչված դպրոցը ոչ մի կոպեկ չեմ ստացել։ Իսկ ինքը իրատակ մեխեր է նշարում։ Մեխեր ինչու էին։ Դասը չէր կարում բարել։ Ինքը 6 տարի աշխատում, իմ աղջիկը 22 տարի աշխատում։ Հիմա եկել է մարդասպանի հոգված է տրել իմ երեխի վրա։ Աշխատել եմ 15 տարի ծրի։ Իմ ամուսնու անվան համար ես եմ տվել կառուցել պրեզիդենտի հետ, մարսպետի հետ, ռուպապետի հետ։ Այսօրվա օր ես եկել եմ դպրոց, իր աղբերն էր ինձ որ եկա փողական աղբերն ասա։ Եկել էր չէ թողում։ Չէ թողում ես մտնեի դպրոց։ Դա ի՞նչ կարգը, հայրենասիրությունը։ Հայրենասիրությունը սա, որ իմ ամուսինը կնարու փապի, ես ընկնեմ դռնե դուր, անվանակոչվածը դարձեմ։ Դա կառավարության պարգևը։ Ես ցույց այն ամեն ինչով, մարսպետով, գյուղապետով, իմ ուժերով, մարսպետ իրա գրպանից, գյուղապետ իրա գրպանից դնի դպրոց կառուցի, եւ այսօրվա օր զովածի այրին գա դպրոց մրցույթի համար, իմ տղան մրցույթի էր։ Ես որ եկա դպրոց, տեսեմ պահագին հանելը, ինչի թողում եմ դպրոց։ Եկել եմ բարեմաղթանքներ ես ասամի երեխին, բանոր ասեմ, իրա մրցույթին, այլ ինչ ասես, որ ինչքան մարդ ասես, որ չէին հավաքվել։ Այսօրվա օր պայծառը, գեղամը կարգադրել են, որ գիտես ինչ պահագինը կարգադրել, չթողես լինան մտնիներս, ոնց թե, դու ինչ իրավունք ունես, դա մրցույթը։ Ուսմասվարին չթողեք մտնիներս։ Եվ այսօրվա օր իմ աղջիկն է եղել ուսմասվարը 22 տարի, նայեք, համեցեք, արտացեք, թե ինչեր եմ հասարակական կարգով ցեղը շպրտել, հասարակական կարգով, իրանց համար, իրանց պատճառով, իրանց վերաբերմունքով, մատեր թափ տալիս, ասում եմ, ստեղ չկաս։ Հիմա դու մտնոլորտում կարող եմ անկավարժ աշակերտը, այս դռնից պահակ ասում է, այն թրջունն անգամ չերևա։ Վերջի դրված կտրեմ դա։ Ինչա վիրավոր, ինչ վիրավոր անկա։ Ինչ։ Կամ ինչ որ ուտուր չի վիրավոր։ Վիրավորանք չի իմ Թարլան կոլեգային իմ լավ ուսմասվարին հերացնում է նման օրինակ։ Նրա խոսքերը էրոնիայով է, հեգնանքով, նա ոչ բարևում է, արհամարանքով, ես եմ որ կամ, ինչ խոսես։ Ես տնորենը ստեղ իրավունք չունի ոչ մեկ խոսի, ես եմ տնորենը։ Լենա Մկրտչյան, Զովածի այրի, Զովածի այրի Հովանիսյան Արկադիայի կինը, ես խնդրում եմ եւ աղաչում եմ պրեզիդենտին, եթե անվանակոչված դպրոց է, եւ մի ոպե, հերմինե, մի ոպե, եւ սա ազգային հերոսական դպրոց է, որ անվանակոչված եղե, ես եկել եմ դպրոց, ես խնդրում եմ, ուղակի խնդրում եմ, աղաչում եմ, քարոզում են մարդասիրություն, հայրենասիրություն, այսօրվա օր Զովածի այրին 15 տարի առանց կոպեկի աշխատել ես այս դպրոցում, նույն դպրոցում, առանց կոպեկի, եւ ես գամ դպրոց, ա եղբայրը ասի, որ չմտնես դպրոց, եղբայրն է կարկադրել։ Եղբայրը էստեղ է աշխատում։ Դու եկա, այնի որ գնաց, ստեղ չի աշխատում, ստեղ չի աշխատում, այս ամեն ինչը եղբայրն է անում։ Ամեն վախենում են եղբորին։ Ոչ մի բան։ Վախի մտնում է։ Ահա բեկումա։ Ասեն ձեզ։ Ա լեզական քտրականություն գիրովա բացիները պետք է ստեղ չաշխատեն։ Եվ իմ աղջիկա վրա, իմ աղջիկա վրա։ Հորը ամ շահարկելով 20 տարի շարունակ փող է ստացել։ Ոնց է հորը սա անունի համար։ Չհասկացա։ Կառավարությունը նախավայի
որ հայրենասիրություն քարոզեն, ինչ քարոզեն Իրանից հայրենասիրություն։ Բայց արի անվանա կոչումը կառավարության պարգևը հետ վերցնեն։ Դպրոցը փակվում է։ Ես խնդրում եմ եւ գալիս եմ չնայած ես մինչեւ պրեզիդենտի աշխատակազմ գնալու եմ եւ դպրոցը տալիս եմ փակել։ Ինչ անում են անեն։ Իմ ամուսնու անվանա կոչված դպրոցի անունը հանեմ։ Այդ կառավարական պարգևը, եթե սենսները պետք է կան ղեկավարեն, ինձ պետք չի։ Ու իմ երեխեքի պաշտոնական դիրքը նա չարաշահել է եւ անձնականի հետը վրեժություն է ստացել է նկատողություն եւ այսօր առավոտ համ պատրաստի հանկարծակի գալով խնդրեմ քաղվածքը հրամանի, իմացել եմ, որ ազատված է։ Իսկ քաղվածքում կոնկրետ կարևոր կետեր եք ասեք, ինչ է նշված, ինչու եք հեռացել։ Ուրեմն ես հեռացված եմ իմ պաշտոնական դիրքին, այսպես ասեմ, չհամապատասխանելու ինտելեկտուալ եւ գործարար ունակությունների անբավարարության պատճառով, աշխատանքի ընթացքում զբաղվել եմ այլ գործառույթներով, չգիտեմ, արդեն իսկ պարզ է, ինչպես է։ Շատ վիրավորված եմ։ Ամիսներ առաջ բազմաթիվ թերություններ կային մեր մատյաններում, որի պատճառով տնորենը իմ զեկուցագրի եւ իմ բացատագրի միջոցով պատժեց մեր ուսուցչուհի Լիլիթ Տաշյանին։ Ես դեմ եղա, որ դա առաջի դեպքն է։ Մենք հին տնորենի ժամանակ աշխատել ենք նրա պահանջներով, դուք նոր տնորեն եք, կաշխատենք ձեր պահանջներով, ամեն ինչ կողվի։ Նա փորձ դրանից եզրակացություն, որ ես պաշտպանեցի Տաշյան Լիլիթին, մեր անգլերենի ուսուցչուհին, ուսուցչուհուն։ Մտածեց, որ դրանից հետո ես համագործակցել եմ ուսուցչուհու հետ եւ դուրս եմ եկել իր դեմ։ Այս ամենից հետո ես լինելով փոխտնորեն եւ տնորեն համագործակցությունն է, որ կոլեկտիվում ծնում է բարեհոգեբանական մտնոլորտ եւ աշխատանքի բարձր մակարդակ, որակ ապահովում է։ Ամիսներ շարունակ փորձել եմ կուլ տալով նրա վիրավորանքները։ Ճիշտ է, ինքը իր աշխատանքը պահանջում է, ես բան չունեմ ասելու, բայց վերաբերմունքը առաջի հերթին ինքը նոր տնորեն է, իր կոլեկտիվն է, մեր կոլեկտիվից է դուրս եկել, պետք չէ, ես միշտ դեմ եմ եղել, ասել եմ, պետք չէ վարչարարություն։ Խոսում են այդ ծնողները, բան դրանք մեկ ընտանիքի անդամներ են կամ հարակից։ Ընկինը, որ խոսում էր, քրոջ, աղջկա, թոռ եւ այլն, այսինքն որպեսզի տպավորություն գործեն, որ իբրև ծնողներ են բոլորը։ Ուրեմն ես ընդամենը մի քանի ամիս է, որ աշխատում եմ, եւ ուրեմն հետեւել եմ օրենքի տարին, ինչ է օրենքով գրված, ամրագրված պահանջները, ինչպես որ պահանջում է օրենքը։ Ուրեմն ըստ օրենքի ուսումնական մասի վարիչը պետք է, այսինքն փոխտնօրենը պետք է շաբաթական դասալսումները կազմակերպի 6-ից 8 անգամ։ Ուրեմն այս տարի Ընկեր Հովանեսյանը դասալսումները կատարել է ընդամենը 11 ժամ, 11 գրանցում է, սա իր մատյանն է, խնդրեմ համոզվեք, իր ծերագիրն է, սա բոլորը իր ծերագրերն են, իր ստորագրությունն է, 11 ժամ։ Ուրեմն մյուս տարիներին նույնպես ուրեմն կատարել է, եթե նկարեք, ուզում եք 2009 թվից մատյանը, 2009 թվից այսինքն 14 թիվներ, ճիշտ է, նայեք, ահա 2014 թվի գրանցում է, այստեղ ամենակա գրված, ուրեմն 11 գրանցում, վերջին գրանցումը 18-րդ, բայց նախորդն է հաշվել, այսինքն դուք ինքներդ էլ կարող եք հաշվել, տեսնել, որ 2009 թվին միջև օրս, այսինքն 5-6 ուսումնական տարում կատարվել է ընդամենը 42 դասալսում։
ուսումնական մասի վարիչը պետք է ունենա ծրագիր, չունի ծրագիր մարդը, պետք է ունենա մեթոդ միավորումների արձանագրությունները, մեթոդ միավորումները, այսինքն մասնախմբերը նույնպես պետք է կանոնակարգի և ուրեմն աշխատանքներին վերահսկողություն սահմանի փող տնօրենը։ Խնդրեմ նայեք, օտար լեզվի ուրեմն Մատյանը առարկայական մեթոդական միավորման։ Նայենք այն նախորդները չասեմ, ինչպես որ ընկեր Հովանիսյանը բացատրությունը ինչ է տալիս, ես տնօրեն եմ, ես իրավունք ունեմ իրենից պահանջելու բացատրագիր գրի, թե ինչու է այսպես, իր հենց անձամբ միայն իր աշխատանքի համար և իհարկե սրանց համար էլ, մի հատ ամբողջացնենք նոր, այստեղ ուրեմն մեթոդ միավորումները, խնդրեմ նայեք, ընդամենը 3 դասալսումը, այս 4-րդ ներողություն դասալսում չէ, նիստ, այնինչ ըստ նախարարության կարգի առնվազն 1 անգամ ամիսը և դրանից բացի արտահերթ նիստերը կարող եք գումարել։ Նույն վիճակում են նաև մյուս մեթոդ միավորումները կարող եք նայել, նկարահանել արձանագրություններով եւ այլն։ Եվ այստեղ ես ուրեմն մանխորի նիստի ժամանակ ասեցի, մանավանդ որ մեր մարզում տեսչական ստուգումներ էին, մեզանից ինչ փաստաթղթեր ուզել էին, մենք ներկայացրեցինք, եւ ես վերադառնալուց հետո ներկայացրեցի մեր թերությունները, որը պարտավոր էի մանկորի ժամանակ ներկայացնեի։ Ընկեր Հովանիսյանը, ոչ մի, այսպես ասած, ոչ թե նկատողություն, այլ ոչ մի դիտողություն սխալի վերաբերյալ ըստ կարգի շեղումները չընդունեց, որ ասում եմ օրենքով սահմանված է մեթոդ միավորման, օրինակի համար եմ ասում, շատ չեմ ծավալվում էլի, օրենքով սահմանված է, որ պետք է առնվազն 1 անգամ լինի, բայց ամբողջ այս ընթացքում 3 արձանագրություն է եղել, այսինքն 3 նիստ, ինչու է այսպես, մեթոդ միավորման նախագահին ասում եմ սկզբում բնականաբար, ասում եմ բացատրեք, ընկեր Տաշյան, ինչու է այսպես, ասում է, ես կարող եմ այդպես անել, ասում եմ, դուք չեք կարող անել, որով այդպես անել, դա խախտում է, այսինքն կանոնադրության և աշխատակարգի, որը սահմանել է կրթության նախարարությունը, առնվազն ամիսը 1 անգամ, առնվազն, այսինքն խախտված է, ուղղակի խնդրում եմ, գրեք, բացատրեք, ի՞նչն է պատճառը, մենք միչև հիմա այդպես ենք արել, այդպես էլ պիտի լինի, ասում եմ, ճիշտ ընկեր Հովանիսյան, ի՞նչ է ասում ուսուցչուհին, ասում է, ճիշտ է ասում, ինքը կարող է այդքան էլ անել, այդքան է անհրաժեշտություն եղել, այդքան է արել, ասում եմ, չէ, այդպես չի, գոնե դուք պիտի սաստեք, գոնե դուք պիտի շտկեք, մենք միչև հիմա որ այդպես ենք աշխատել, ով ամեզ ինչ ասել, ասում եմ, թե բնականաբար պիտի ասեին, եթե չեն ասել, ես հիմա ասում եմ, հարգելի կոլեգաներ, ես ձեզանից մեկն եմ, ես էլ եմ ուսուցչուհի եղել, եկեք աշխատենք ըստ կարգի, մոռանանք այն ինչ որ չենք արել, որովհետև այս հոյակապ դպրոցը գեղեցիկ հարմարավետությունը, որը դուք էլ համոզվեցիք, ճիշտ է, ամեն դպրոցը երազի, որ այսպիսի լինի իր երեխան այսպիսի դպրոցում, եթե մեր պետությունը այս սուղ պայմաններում ինքը կարողացել է հոգալ մեր կարիքը, այն փլված դպրոցը, ուրեմն չվերանորոգեցին, այլ կառուցեցին այս շքեղ դպրոցը, ապա եկեք մենք կոլեկտիվով մեր դպրոցի տեսքն ու բովանդակությունը, աշխատանքային արդյունքները դարձնենք համահունչ, ես ընդամենը պահանջում եմ, որ ուրեմն ըստ կարգի, եթե ես ձեզանից օրենքից դուրս որևէ բան կպահանջեմ, ապա դուք կարող եք ուրեմն ձեր իրավունքները պաշտպանել ընդհուպ միջև դատարան տալու, եթե այստեղ գրված, չէ, միջև հիմա այդպես ենք արել, լավ, սեպտեմբերի 1-ից կանենք, ասում եմ, չէ, ինչու թողենք, չէ, որ սրանից դուժում են մեր երեխաները, իսկ այստեղ սովորում է իմ երեխան, քո երեխան, մյուսի երեխան, եւ կարող է մեր երեխաները հարազատ չլինեն, բայց բոլորն էլ ուսուցչի համար հարազատ են,
սա մեր ապագան է, մենք ոնց աչք փակենք, ոնց ես ասեմ, հա, դրեք սեպտեմբերից աշխատեք, ասեցի, դե ուրեմն բացատրություն գրեք, երկու, և մեթոդ միավորման նախագահ, որ այդպես պատասխանեց, և հարգելի ման փոխտնօրեն, դուք էլ բացատրություն գրեք, ինչու է այսպես, և դասալսումներ պիտի լինի, որ ընդհանրապես չկա, ընդհանրապես չկա, ընդամենը մեկ գրեցին բացատրություն, բացատրությունը ինձ մոտ կա, բացատրությունը գրված է, կարող են ձեզ ցույց տալ, ես ընդամենը մի բան էլի, որ հասնել հեռացմանը և ինչու հենց դա եղավ, այլ միտոց չկար։ Հիմա, ես դրան համար որպեսի շատ եմ հորդորել, իմ աշխատանքի անցնելու առաջի օրվանից միջև օրս հորդորել եմ, խնդրել եմ, ասել եմ, եկեք աշխատենք կարգով։ Իսկ այստեղ մարդիկ դարձրել էին ընտանեկան, չգիտեմ ինչ, այ իրենք բոլորը մի ընտանիքի անդամներ են։ Այնտեղ մեկ երկու կարող է բան լինի, որ այդ ընտանիքից չի, նրանք էլ դե ինչ-որ մտերմություն բան ես չեմ կարող ասել, ինչև է, ուրեմն աշխատել են մի խոսքով, տնավարի, որ ոչ ինչ, հետո միջև հիմա, ինձ իմ պահանջին, թե ինչու եսպես աշխատենք, ես պահանջում եմ, որ օրենքով, ես օրենքից դուրս բան չեմ պահանջում, հա միջև հիմա, որ այդպես ենք աշխատել, ինչ է եղել։ Լիլիթը եւս ներեցեք, լիլիթը եւս բարեկամ է, անգլերենի ուսուցչու մասին խոսք։ Չէ, անգլերենի ուսուցչուհին բարեկամ չէ, բայց քանի որ իր սխալ պնդումը պաշտպանեց փոխտնօրենը, դրա համար բնականաբար իրեն շահերը այդտեղ համընկնում է, բայց սա փաստ է, չէ, որ խախտվել է, ուրեմն նկատողությունից հետո երկուսին էլ նկատողություն եմ տվել տարբեր բաներում հատվածում, որովհետև աշխատանքային պարտականությունները չկատարելու համար, նույնիսկ մանը խոհեմ գտնվեց, Լիլիթը գրեց, որ ես չեմ ուզում դասխեք ու մեթոդ միավորման աշխատանքները տանել, խնդրում եմ ինձ ազատել այդ աշխատանքներից, ես ողջունեցի իր արածը, որովհետև իրոք մարդկային է, երբ որ մարդը ասում է, որ ես չեմ կարող, դա նորմալ է, մարդկային է, իսկ մենք գործ ունենք կրթական համակարգի հետ, դուք լրագրող եք, դուք ինքներդ լավ պատկերացնում եք, թե ինչ է կրթական ոլորտը, ինչ է կրթությունը, ինչ է դաստիարակությունը դպրոցում, ինչև է, հիմա դրանից հետո նորից ստուգումներ արդեն տարեվերջան պետք է արձակուրդ գնա ուսմասվարը, պահանջել եմ հաշվետվությունները, իր աշխատանքները, ամփոփումը եւ այլն եւ այլն, եւ ստացել եմ այն, ինչը որ դուք տեսնում եք, այսինքն սա հիմք է ազատման համար, հիմք չէ, ներողություն, հիմք է, իհարկե հիմք է, եւ ինքը ինձանից առաջ անվստահություն հայտնեց ինձ, այսինքն, ասեց, ես չեմ վստահում, ասեցի, ես էլ չեմ վստահում, իրոք անվստահության մտնոլորտ է։ Մենք համաձայն չենք կոլեկտիվ, որ մեր լավ փոխտնօրենին, որի հետ մենք 22 տարի մարդկային լավ գործոններով, բարիության մարմնացումով, իր գիտակ գործով հեռացման հրաման տան։ Դրա համար գրել ենք արձանագրություն, ես կարող եմ կարդալ, թե հա, ահա, փոխտնօրեն Վարդուհի Հովանիսյանի աշխատանքից ազատման հրամանի քննարկումը, լսեցին, Հովանիսյանի աշխատանքից ազատման հրամանի առարկումը զեկուցող եւ այլը, ինքը Հովանիսյանը զեկուցեց, հետո ելույթ ունեցան, զեկուցողը նշեց իր նկատմամբ կիրառված քայլը սխալ է եւ հրամանի մեջ նշված հոդվածները չեն համապատասխանում իրականությանը, ճիշտ է, աշխատանքում եղել են բաց թողումներ, ունեն իրենց պատճառները, բայց դրանք ակնոցներս էլի, բայց դրանք հիմք չեն կարող համարվել բազմամյա փորձ ունեցող 22 տարվա փոխտնօրենին ազատել դպրոցից, եւ որը ինքը տեղյակ չի եղել նկատողության եւ ազատման հրամանի մասին։
արտահայտեցին Ա. Բաղդասարյան, ես, Աղաջանյան, Տաշչյան, Մարտիրոսյան, Հովանեսյան, շատերը, բոլորը համակարծի, հիմա ստորագրությունը տեսեք 14 հոգի, 20-ից 14-ը ներկայան եղել ստորագրությունը։ Եվ ինչ եք անելու այս արձանագրության հետ։ Ներկայացնում ենք մարզպետարան, որ որոշվեց, զեկուցողը նշեց, որ ինքը տեղյակ չի եղել նկատողության և աշխատանքից ազատման հրամանին, նույնը հաստատեց մանկարժական կոլեկցիվը և պահանջեց վերականգնել իր նախքին պաշտոնին, ստորև ստորագրում են Բաղդասարյան, Խաչատրյան, Եղոյան, 14 մանկավարժներ, 20-ից 14-ը, մի երկուսը քանիսը բացակա են, բնականորեն ներկա չեն, և մենք սա ներկայացնում ենք մարզպետարան առայժմ, արդեն դու որ երրորդն ես։ Եթե չպայքարեն կազատվել, այսպես ասեմ, ուրեմն մեր ուսումնադասիրակչական գծով փող տնորենը կրճատման, հաստիկը կրճատվեց, և մարդիկ հիմա մեր վարչության պետ պարոն Կոստանյանը այցելեց մեզ, նորից կոլեկտիվը այստեղ ներկայեր կփաստի դրան, որ տնորենը պաշտպանել է ձեզ, ձեզ է պահել ազատելով մյուսին, բայց դուք կամպիտեն չեք այդ պաշտոնին, քանի որ ձեր կրթությունը չի համապատասխանեցնում, ես չեմ հասկանում, 22 տարի շարունակ ես այդ կրթությամբ աշխատել եմ դպրոցում, մարդիկ ընդունել են իմ աշխատելու ոճը, մեր նախկին տնորենի հետ համագործակցված, կոլեկտիվը, կոլեկտիվը, մարդկային գործոն, ես այդ եմ իմ վաստակավոր մանկավարժներից ժառանգել եւ աշխատել եմ այդպես առանց վարչարարություն անելով։ Ես յուրաքանչյուր ուսուց չի բարոյապես պատրաստել եմ, դրական լիցքերով պատրաստել եմ, եթե մեկ ինչ-որ խնդիր է ունեցել, թույլ չեմ տվել խնդիրներով նա մտնի դասարան։ Այսպես ասեմ, Լիլիթին պայքարում եմ, ես Լիլիթից առաջ ինձ ազատեցին, հիմա այսպես ասեմ, կրճատվել էր մեր նախկին ուսումնադասիրակչական գծով փող տնորեն Հասմիկ Մելքոնյանը և ՆԶՊ-ի ռազմագիտության ուսուցիչ Աշոտ Մկրտչյանը։ Հարվածի տակ են։ Ես մտածում եմ ինչու, այ հիմա ինչու, և հասրանից հետո ըստ ինձ հարվածի տակ են շատ-շատերը, իմ հետ կատարվածից հետո ես կփաստեմ, որ եթե դու քո դիմումը չես գրում, քո ձեռքով չես ազատվում, ուրեմն այսպես խայտառակ ձևով պետք է ազատվես, թողելի ազատեր մեր պայծառ Ղազարյանը, մեր տնորենը, որին մենք վստահեցինք, բայց ինքը անվստահություն է հայտնում իր կոլեկտիվի նկատմամբ, այսպես, հա, թողելի ազատեր, բայց ոչ այսպես 22 տարի տարվա աշխատանքային վաստակի վրա ցեղ շպրտելով։ Ես դասավանդում եմ հայոց լեզու գրականություն արդեն 16-17 տարի, այս դպրոցում եմ, ընդհանուր ունեմ մանկավարժական ստաժ, 30 տարվա մանկավարժական ստաժ, մեթոդ միավորման նախագահն եմ հումանիտար առարկաների գծով, ես որևէ դժգոհություն չունեմ Վարդուհի Հովանեսյանի նկատմամբ, ինքը եղել է մարդ, եղել է փոխտնօրեն, ոչ թե վերջին պահն էլ իր ուսուցիչների, իր կոլեկտիվի կողքին է եղել և որևէ դժգոհություն չունեմ իր նկատմամբ, հնարավոր է ես է լինեմ, հնարավոր է մեկ ուրիշը լինի, բայց մեզ պատճառաբանում են, որ փաստեր կան, փաստերի հիմա վրա են իրեն ազատում, իսկ մենք այդ փաստերին տեղյակ չենք, մենք արդեն ստրեսի մեջ ենք, առաջ օրեկել են գործի, որ սենց այդ վատ լուրը մեզ ստրես առաջացրեց։ Ես եկեղեցու պատմություն եմ դասավանդում։ Ես անգլերենի ուսուցչուհին եմ, Լիլիթ Տաշչյանն եմ, այո, օգտագործում է գողական բառապաշար, ժարգոն, այո, և շատ այսպես կամահրանքով է նայում, թե ես կարծես ուզում է ասի ինչ ուզեմ կանեմ։